Գևորգյան հոգևոր ճեմարան Աստվածաբանական համալսարանում արդեն ավարտվել են հայոց լեզվի հայ գրականության քննությունները։ Հունիսի 15-ին դիմորդները քննություն հանձնեցին հայոց պատմություն առարկայից, ինչպես նաև հանդիպեցին ճեմարանի տեսչության կազմի հետ։ Գևորգյան հոգևոր ճեմարանի տեսուչ Տեր Շահեդ ծայրագույն վարդապետ Անանյանի խոսքով քննությունների ավարտական փուլում հարցազրույցի ժամանակ ուշադրություն են դարձնում դիմորդի հոգևոր եկեղեցական գիտելիքներին, երաժշտական ունակություններին, հաղորդակցվելու հմտություններին, լեզուների իմացությանը։ Ճեմարանի առաջին 2-3 տարին հիմնական շեշտադրումն արվում է ոչ միայն կրոնագիտական առարկաների վրա, այլ նաև հայագիտական առարկաների վրա, եւ այս առումով հայոց լեզու, հայոց գրականություն եւ հայոց պատմություն ունեն հիմքային նշանակություն։ Բայց վերջին քննությունը, այսպես ասենք, ամփոփիչ քննությունը տեսչության հետ հարցազրույցն է, հասկանալու համար ուսանողի նկարագիրը, ուսանողի գիտակցությունը, ինչու է գալիս ճեմարան, ունի արդյոք բավարար գիտելիքներ, օրինակ եկեղեցական կյանքից, ներգրաված է եղել, ծառայել է եկեղեցում, աստվածաշունչ կարդացել է, նմանատիպ հարցեր։ Ավետի Սարգսյանն ու Նարեկ Քամալյանը Կալկաթայի հայոց մարդասիրական ճեմարանում են սովորել ու հիմա որոշել են կրթությունը շարունակել Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Կրթությունը շարունակել եմ Լամարտիների ավագ դպրոցում, Կալկաթայում։ Ավագ դպրոցն ավարտելուց հետո որոշել եմ ընդունվեմ Գևորգյան ճեմարան, որովհետև հոգևոր կյանքը ու ընդհանրապես եկեղեցական սպասավորությունը շատ հոգեհարազատ է եղել դեռ մանկուց, քանի որ կրթական համակարգը անգլիական էր, հետևաբար ուներ իր դժվարությունները, սակայն դրանց արդյունքում հիմա վարժ-թերապևտում եմ անգլերեն լեզվին։ Նպատակումն եմ, ցանկություն ունեմ, մեծ ցանկություն ունեմ դառնալու հոգևորական, դրա համար դիմել եմ Գևորգյան հոգևոր ճեմարան եւ հիմա վերջին քննությունը հանձնեցինք, սպասում ենք տեսության այդ հանդիպմանը եւ դրանից հետո կիմանանք արդեն ընդունվել ենք թե ոչ։ Վաճական Ներսիսյանը նախկինում հասցրել է ընդունվել Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարան, ուսանել է այնտեղ, ծրագրավորմամբ է հետաքրքրված, որոշ ժամանակ ուսանելուց հետո մեկնել է արտերկիր։ Հիմա վերադարձել է ոչ թե պոլիտեխնիկականում է վերականգնել ուսումը, այլ մտադրվել է ընդունվել Գևորգյան հոգևոր ճեմարան։ Նա ասում է իր բոլոր կարողությունները, այդ թվում ժամանակակից տեխնոլոգիաների ոլորտի, մտադիր է ի սպաս դնել եկեղեցական կյանքին։ Որոշել եմ ինձ նվիրեմ հոգևոր կյանքին, քանի որ իմ համար իրական հետաքրքրությունը հա կյանքի, ամեն մի հետաքրքրություն հոգևոր կյանքով է սահմանափակվում, եւ դրանից դուրս բացարձակ ոչ մի բան իմ համար ոչ մի հետաքրքրություն չի կարող ներկայացնել։ Գրիշա Շահբազյանը սովորել է Երևանի Վիկտոր Համբարձումյանի անվան թիվ 12 հիմնական դպրոցում ու Լեոյի անվան թիվ 65 ավագ դպրոցում։ Հիմա ճեմարանում է քննություն հանձնում։ Դպրական աստիճան ունի, Սուրբ Սարգիս եկեղեցում է ծառայում։ Փոքրից եկեղեցի գնացել եմ, Աստծո կանչի մեջ եղել եմ ու Աստծո կանչով հայտնվել եմ այստեղ։ Դեռ 2017 թվականից ծառայում եմ Աստծուն հայ արդեկելական եկեղեցում։ Գևորգյան հոգևոր ճեմարանի դիմորդները ընտրել են մի ճանապարհ, որ պահանջում է նվիրում, ինչպես նաև ուսումնառության տարիների հստակ ու կանոնավոր օրակարգ։ Ճեմարանի դիմորդները պատրաստակամ են հաղթահարել ամեն դժվարություն։ Եթե Աստծո կանչը կա, դու գիտես ինչի համար ես լույս աշխարհ եկել, քո արդեկելությունը որն է, այդ մնացածը արդեն երկրորդականն է։ Ուրիշ նախասիրություններ ունեմ, բայց ամենակարևորը սա է, եթե սա ստացվեց, մնացածը իրենց ունով կլինեն արդեն։ Տեր Աստծոս, ինչպես ասում կատարել եղեք, ինչպես որ ձեր երկնավոր հայրն է կատարել, այսինքն ես գիտեմ, որ չեմ կարող լինել, բայց ես պիտի ձգտեմ, այսինքն այդ անընդհատ շարժման մեջ լինելու ձգտումը կարելի ասել, ինչպես կարելի ասել, նաև նպաստեց նրան, որ ես որոշեմ իմ կյանքը փոխեմ եւ մտնեմ հոգևոր կյանք։ Կյանքը փոխվում է, բնական է, եւ 1998-99-ին կամ 2009-ին ընդունվող դիմորդները նույնը չեն, ինչ որ 2024-ին, բնական է։ Բայց չի փոխվում միակ եւ կարևոր բան, որ հոգևոր ասպարեզը ի վերջո զոհողության ասպարեզ է, եւ այս զողության կոչման գաղափարը անփոփոխ է, որտեղ լինի աշխարհի, որ երկրում էլ լինես, որ դարաշրջանում էլ ապրես,
եթե դու քահանա ես, եթե դու Քրիստոսի հետևորդ ես, առաքյալ լինելու կոչում ունես, ուրեմն դա ամփոփող է քո մեջ։ Մյուս կողմից էլ իհարկե դա բնավ չի նշանակում, որ այդ զոհողությունը նսեմացնում է ինչ-որ իմաստով նաև իր մասնագիտական կարողությունները, որտեղ ի վերջո հոգևորականը ինչքան որ լավ իր հովվական կյանքը ապրեց, ինչքան որ լավ իր հովվական կյանքը կազմակերպեց, այնքան նաև ավելի լայն հնարավորություններ է ունենում մյուսներին օգնելու, հասարակական կյանքում էական դերակատարություն ունենալու, եւ այս առումով իհարկե նաև կարևորվում է նրա, այսպես ասենք, կոչման եւ մասնագիտական կարողությունների համադրումը։ Գևորգյան հոգևոր ճեմարանի ընդունելության քննությունների երկրորդ փուլը օգոստոսին է։ Աստվածաբանական համալսարանը եւս մի հնարավորություն կընձեռի ընդունվել ցանկացողներին։ Աննա Թամրազյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։